քանի հայտարարություններից հետո մի քանի դատական նիստերում դուք փորձում եք տեղեկանալ, թե ինչ հիմքով է Ալեն Սիմոնյանը օրինակ այս կամ այն արտահայտությունը վերագրել իրեն եւ վիրավորվել դրանից։ Այս դատական նիստում դատավորին բացարձակ միջնորդություն ներկայացրի, կխնդրեմ մանրամասնեք նաեւ ուղիղ եթերում ինչ հիմքով։ Շատ պարզ, այս դատարանը զրկված է որևէ օբյեկտիվ հնարավորություն, նույնիսկ եթե ինչ-որ մի բան լինի, չգիտեմ որտեղ, հեռավոր ինչ-որ մի ծայրում աշխարի, որը հնարավորություն կտա այս դատավորին իր մեջ ուժ գտնելու, կայացնելու օբյեկտիվ դատական ակտ, ակնհայտ է, որ միանգամից AM իրավաբանական ընկերությունը խաբար կտա Գրիգոր Մինասյանին, Գրիգոր Մինասյանը կզանգի Կարեն Անդրեասյանին, այս դատավորի կարիերան կավարտվի, կարծում սա շատ պարզ է, հասկանալի, ընդ որում մենք ապացույցը ներկայացրեցինք դրա հետ կապված, արդեն մի կարգապահական վարույթ ունի եւ կարգապահական պատասխանատվության ենթարկված դատավորը, ընդ որում հենց այդ կարգապահական պատասխանատվությունը ենթարկվել է Գրիգոր Մինասյանի միջնորդությամբ, ինչը մեր հայտնած կասկածները ուղղակի հավաստող եւ հաստատող եւս մեկ փաստ է եղել։ Բայց դրա մասին եկեք շատ չխոսենք, որտեւ արդարադատության ակնկալիքով չենք էստեղ։ Ուղղակի եւս մեկ անգամ փորձենք հիշեցնել մեր հայրենակիցներին բոլորին, որ աղդամցի Ալենի պատվի եւ արժանապատվության կորցված լինելու հարցը դեռևս օդում կախված է։ Այս պահին փաստ է, որ աղդամցի Ալենի պատիվն ու արժանապատվությունը իր մոտ չի գտնվում, որտեւ եթե եկելա դատարան ուզմա իմանա դրա տեղը եւ ինչ որ մեկը պիտի դա վերադարձի, կլինի Աննան թե Աննան չի լինի, հետեւաբար այդ անձնավորության մոտ չի իր պատիվն ու արժանապատվությունը։ Հարյուրավոր քաղաքացիներ շարունակում են Ալեն Սիմոնյանից խլել իր պատիվն ու արժանապատվությունը, ինչը էլի հանգիստ չի տալի աղդամցի Ալենին, եւ օգտվելով նաեւ ձեր տված եթերի հնարավորությունից, երեք էլ ինչ-որ բարբաջանքներ ա հնչեցրել, թե վզից կբռնենք, կբերենք, տեսնենք էտ ով ա ասում, որ հող են հանձնում, թե չէ, Հայաստանի քաղաքացիներին էր ասում Ալենը։ Հիմա այդ աղդամցի Ալենին ես ուզում եմ ուղղակի մի հուշում տալ, ես շատ մոտ ապագայում, շատ տեսանելի ապագայում այլևս հնարավորություն չեմ ունենալու կամ որևէ կերպ չեմ կարողանալու, թե ես, թե այլ հայաստանի քաղաքացիներ խոչընդոտել, որպիսի իր վզից մարդիկ բռնեն եւ հետ ու շպրտեն իրեն աղդամ, որը իբր թե իր հայրենիքն է։ Սա ուղղակի իգիտություն Ալեն Սիմոնյանին, այսքանը։ Տիկին Մկրտչյան, երեկ Ալեն Սիմոնյանի այդ հայտնի հայտարարությունից հետո թե Ալեն Սիմոնյանին, թե Նիկոլ Փաշինյանին, որը պնդում է, որ Տավուշի մարզից որևէ սանտիմետր չի զիջում թշնամուն, Կիրանցիները, Կիրանցի մեր հայրենակիցները ներկայացրին բազմաթիվ փաստաթղթեր, վկայականներ, կադաստրի կոմիտեի կողմից տրված, ասացին, որ փաստացի զիջվում է իրենց տարածքը, իրենց պատկանող գույքը։ Այս առումով ինչ դիտարկումներ ունեք։ Այո, փաստացի հանձնվում է Հայաստանը, որովհետև քանի Հայաստանում թուրք-ադրբեջանական ուժերի կողմից հովանավորվող եւ ֆինանսավորվող Նիկոլ Փաշինյանն է եւ իր հանցավոր խմբակը, որի մասն է նաեւ այդ աղդամցի Ալենը, իհարկե Հայաստանում լինելու են մշտապես ադրբեջանական բնակավայրեր եւ թուրքական հողեր։ Հնարավորություն չկա լինելու հայ, մնալու հայ, հայկական պետությունում ապրելու, որտեւ այդ մարդիկ հանձնառություն են առել թուրքի դեմը, անելու են ամեն ինչ, ինչ որ հիմա անում են։ Ես Էդմոն Մարուկյանին ես վերջերս շատ եմ հիշում, շատ հաճախ եմ հիշում, հավատացեք, որտեւ ինքը իր քաղաքական կարիերայի մի շատ կարևոր եւ դիպուկ բան է ասել, որը անգամ չի վիճարկել աղդամցի Ալենը։ Ալենի անվանելա ազգային ժողովի դահլիճում մեր հազարավոր, միլիոնավոր քաղաքացիների աչքի առաջ անբարոյականի վաստակ, եւ դա վիճարկման առարկա չի դարձել։ Ավելի լավ ապացույց այսօրվա կատարվողի եւ այս ասվածի ուղիղ կապի մասին ես կարծեմ այլևս ոչինչ չի կարող վկայել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։